Իսկ դուք գիտեք, գնացինք։ Պահը, որը ցնցեց աշխարհը։ 1996 թվականին Չիկագոյի Բրուքֆիլդի կենդանաբանական այգում տեղի ունեցած միջադեպը դարձավ անսպասելի կարեկցանքի խորհրդանիշ։ 3 տարեկան տղան մոտ 5 մետր բարձրությունից ընկավ գորիլայի վանդակը և կորցրեց գիտակցությունը։ Մինչ մարդիկ խուճապահար դիտում էին, Բինտի Ջուա անունով 8 տարեկան էգ գորիլան մոտեցավ երեխային, զգուշորեն վերցրեց նրան և գրկեց, ինչպես որ գրկում էր սեփական ձագերին։ Այնուհետև նա տղային տարավ սպասարկման ելք և հանգիստ սպասեց, որ կենդանաբանական այգու աշխատակիցները նրան դուրս բերեն։ Երեխան ողջ մնաց առանց մահացու վնասվածքների։ Այս միջադեպը ընդմիշտ փոխեց շատերի վերաբերմունքը կենդանիների նկատմամբ, ցույց տալով, որ կարեկցանքն ու հոգատարությունը բացառապես մարդկային հատկանիշներ չեն։ Իսկ դուք միշտ բարին արեք, մարդիկ, և այն մի օր անպայման կվերադառնա։ Եթե ուզում եք ձեր բիզնեսը տեսանելի լինի և ճանաչելի, դիտեն հազարավոր մարդիկ, իմանան ձեր մասին, ձեր բիզնեսը կլինի իմ կոնտենտում, վիդեոյի մեջ, գրեթե ամեն օր մեկ ամիս շարունակ։ Պայմաններին ծանոթանալու համար գրեք ինձ անձնական նամակ։ Լավ եղեք, առայժմ։